Տնական բնական միջոցներ հազի դեմ։ Բազմաթիվ բնական տնային միջոցներ հազի դեմ կարող են հեշտացնել հազը և թեթևացնել հազը, բայց դրանք հավասարապես հարմար չեն հազի բոլոր ձևերի համար։ Բացի անձրևոտ քթից և կոշտությունից հազը բնորոշ ցրտի ախտանշաններից մեկն է։ Հազը նաև ախտանիշների մի մասն է մի շարք այլ հիվանդությունների, ինչպիսիք են ծխելը հազը քրոնիկ խանգարող թոքային հիվանդությունը, աստմա, տյուբերկուլոզ և այլ վարակիչ հիվանդություններ։ Տնային բուժումը կարող է միայն որոշակիորեն թեթևացնել հազը։ Եթե ախտանշանները շարունակվում են շաբաթներ շարունակ, անհրաժեշտ է խորհրդակցել բժշկի հետ։ Հազալ նշանակում է բռնությամբ արտաշնչել դեռփակ շողերի դեմ, որը հետո հանկարծակի բացվում է։ Արտագնա շունչը կարող է հասնել ժամու միջև 100 կիլոմետր արագության։ Հազը պաշտպանիչ ռեֆլեքսը, որը պաշտպանում է օդուղիները արտաքին մարմիններից կամ այլ թափանցող խթանիչներից։ Սեկրեցների հազը, որոնք սովորաբար ձևավորվում են բորբոքման արդյունքում, ենթակա է նաև բնական ռեֆլեքսային մեխանիզմի։ Հազը կարող է լիովին անվնաս լինել, բայց այս ախտանիշը շարունակվում է մի քանի շաբաթ շարունակ, եթե բժիշկը շտապ խորհրդատվություն չտա։ Շնչառական տրակտի վարակը սովորաբար սկսվում է 4 հազով։ Տեխնիկական առումով սա խոսվում է արդյունավետ հազի մասին, քանի որ այս հազը դեռևս մնում է առանց հացահատիկի։ Եթե բորբոքումը շարունակվում է, լորձը զարգանում է, կան տարբեր ցուցափեղկեր, որոնց տնային միջոցներ, որոնք անհրաժեշտության դեպքում կարող եք օգտագործել այս միջոցները հազի դեմ։ Ցրտերն ընկնելուն պես շատերն են բախվում մրսածության և հազի խնդրին։ Թե ինչ միջոցներով կարելի է տնային պայմաններում պայքարել հազի դեմ, ձեզ կներկայացնեմ մի քանի օգտակար բաղադրատոմսեր։ Հազը լինում է չոր և խոնավ։ Բուժումը սկսելուց առաջ հարկավոր է հստակ հասկանալ բնույթը։ Խոնավ հազն ուղեկցվում է խորխի արտազատումով։ Չոր հազն ավելի կտրուկ է առանց խորխի։ Այնիհայտ է գալիս նոպայի ձևով, անսպասելի է և կարող է մի քանի րոպե տևել։ Չոր հազի դեպքում կարևոր է խթանել խորխարտադրությունը և խոնավեցնել լորձաթաղանթը։ Այդ նպատակով կարելի է հանքային ջրով կամ ֆիզիոլոգիական լուծույթով ինգալյացիա կատարել։ Իսկ խոնավ հազի դեպքում պետք է խթանել խորխի դուրս բերումը։ Օգնում են ինգալյացիան, մերսումը, տաքացնող քսուկները։ Չպետք է մոռանալ նաև սենյակային ջերմաստիճանի ու օդի խոնավության մասին։ Ընդհանուր խորհուրդները հազը տնային պայմաններում բուժելու համար։ Ավելի շատ տաք հեղուկ խմեք, այն նվազեցնում է լորձաթաղանթների կրկրվածությունը։ Փափկեցնում դրանք, բացի այդ հարկավոր է լորձի հեղուկացման համար, որպեսզի այն ավելի հեշտ դուրս գա հազալու ընթացքում։ Ոչ թթու ըմպելիքներն են հարկավոր, սովորական ջուր, չրերից պատրաստված կոմպոտ, խոտաբույսերով թեյեր։ Խոնավեցրեք օդը, դրա համար կարելի է հատուկ սարք օգտագործել կամ օգտվել ժողովրդական մեթոդներից, խոնավ սրբիչ գցել տաքացուցիչի վրա, խոսքը միայն ռադիատորային ձեռուցիչների մասին չէ։ Երբ պառկած է, գլուխը պետք է կրծքավանդակից բարձր լինի, դա հեշտացնում է խորխի դուրս բերումը։ Կարող եք քթի լվացում անել ծովաջրի լուծույթով։ Լվացումները դուրս են բերում լորձը, հակառակ դեպքում այն խոսում է ներքև դեպի կոկորդ և ուժեղացնում հազը։ Տնային պայմաններում հազից արագ ազատվելու հարցում օգնում է նաև կրծքավանդակը տաքացնող քսուկներով շփելը, բժշկի հետ պարտադիր խորհրդակցելուց հետո։ Շփումները բարելավում են թոքերի բրոնխների արյան շրջանառությունը, ինչի շնորհիվ ակտիվանում է նյութափոխանակությունը, արագանում է դուրս բերումը լորձի, սակայն 37.5 աստիճանից բարձր ջերմության դեպքում տաքացնող շփումները հակացուցված են։ Տնային պայմաններում ջերմությամբ չուղեկցվող հազը ոչ մի դեպքում չի կարելի բուժել դեղամիջոցներով, եթե մրսածության այլ ախտանիշներ չկան, քանի որ հազի պատճառ կարող է լինել ոչ թե մրսածությունը, այլ ալերգիան, սրտի հետ կապված խնդիրները, այդ դեպքում ավելի լավ է դիմել բժշկի։ Ժողովրդական միջոցներ. Սև բողկը անցկացնել քերիչով, հյութը քամել և խառնել մեղրի հետ, մեկը մեկի հարաբերակցությամբ։ Մեղրի փոխարեն կարելի է շաքար օգտագործել, ուտել մեկական ճաշի գթալ, օրեկան 3 անգամ ուտելուց առաջ։ Տատրակախոտից և եզան լեզվից պատրաստված թուրմ։ Այս թուրմ օգնում է ազատվել խորխից, մեկական թեյի գթալ տատրակախոտն ու եզան լոզուն խառնել, ավելացնել 0.5 լիտր եռման ջուր, թողնել 2 ժամ, ապա քամել։
Խմել տաք վիճակում օրեկան 3 անգամ 100-ական գրամ։ Ֆենխելի թեյ։ 4 հազի դեպքում խառնել ֆենխելի պտուղներ, անանուխի եւ երիցուկի տերևներ 1:1 հարաբերակցությամբ։ 1 ճաշի գդալ խառնուրդի վրա լցնել 0.5 լիտր եռման ջուր, թողնել 30 րոպե։ Այնուհետև քամել, խմել օրեկան 2 անգամ կես բաժակ։ Ալոե եւ մեղր։ Ալոեի հաստ տերևը կտրել հյութը քամել։ Խառնել մեղրի հետ 1:1 հարաբերակցությամբ։ Խմել 1-ական թեյի գդալ օրեկան 3 անգամ։ Այս միջոցը ջուրացնում է թոքերից խորխի դուրս բերումը։ Կակաոյի յուղով տաք կաթ։ Կաթը հազի դեմ ունիվերսալ միջոց է, իսկ հատուկ հավելումները ուժեղացնում են ազդեցությունը։ Այսպես կաթին ավելացնում ենք մեղր, մի պտղուն սոդա և կակաոյի յուղ։ Խորանարդի 1/4-ը։ Ըմպելիքն օգնում է արդյունավետ ազատվել հոգնեցուցիչ հազից։ Տաք կոկտեյլը հարկավոր է խմել մանր կումերով, օրեկան 3 անգամ և անպայման գիշերը։ Ինքնաբուժությունը հարկավոր է դադարեցնել հետևյալ դեպքերում. Եթե հազը ձգվում է 15 օրից ավելի, եթե հազալից արյուն է արտազատվում, եթե ցավեր կան կրծքավանդակի հատվածում, եթե շնչառությունը դժվարացած է, ծանրություն և խռոցներ կան, ինչպես նաև բարձր ջերմության դեպքում։ Ուրցով թեյը ևս շատ օգտակար է հազի դեպքում։ Ինչպես քաղցրահամ արմատային թեյը, ուրցը դարեր շարունակ մատչելի է եղել, ինչ այն դարձրել է հազի ամենահարգված բնական միջոցներից մեկը։ Վերադառնալով միջև սև ժանտախտ, ուրցը հետևողականորեն օգտագործվել է բազմաթիվ բժշկական նպատակների համար։ Ուրցը այդքան սիրված դարձնելը նրա հակաբակտերիալ հատկություններն են, որոնք ոչնչացնում են ներխուժող բակտերիաներն ու վիրուսները։ Ուրցը գործում է նաև այլ ձևերով, այն օգնում է մկաններին հանգստանալ, բացելով կոկորդի շնչուղիները և հեշտացնելով շնչելը։ Ուրց օգտագործելու համար փորձեք պատրաստել բնական թեյ, կարող եք նաև օգտագործել ուրցի եթերայուղ, բայց հիշեք, որ նախ խորհրդակցեք ձեր բժշկի հետ։ Առաջին միջոցներից մեկը հազի դեպքում, որը մտքից անցնում է հազը, աղի ջուր օգտագործելն է, ախտանիշները մեղմելու համար։ Հայտնի է, որ այս հանրաճանաչ բուժումը նվազեցնում է կոկորդի ցավն ու անհանգստությունը։ Աղը հզոր հակաբակտերիալ միջոց է և այն օգնում է հանգստացնել բորբոքված հյուսվածքը։ Աղի ամենամեծ առավելություններից մեկն այն է, որ այն էժան է և առատ, և այն կարելի է գտնել գրեթե յուրաքանչյուր խոհանոցում։ Արդյունավետ աղ օգտագործելու համար հարկավոր է մի քանի ճաշի գդալ տաք աղաջրով ողողել, կրկնել գործողությունը 30 վայրկյան և թքել ջուրը։ Հիշեք, որ ոչ մի ջուր չպետք է խմեք։ Կայենյան բիբար, այս ջերմային ներարկիչը անպայման կօգնի թեթևացնել ձեր հազը։ Կայեն պղպեղը հայտնի միջոց է հազի դեմ, խթանող ազդեցությունների պատճառով, այն հանգստացնում է կոկորդի մկանները և նվազեցնում հազը։ Նույնպես դրական է դիտվում, քանի որ այն կարող է նվազեցնել բորբոքումն ու անհանգստությունը։ Հազի բուժման համար կայեն պղպեղ օգտագործելու համար խորհուրդ է տրվում պատրաստել հազի օշարակ։ 1/4 թեյի գդալ կայեն պղպեղը, խառնելով 1 ճաշի գդալ մեղրի և բավարար քանակությամբ ջրի հետ, չամրացված խառնուրդ առաջացնելու համար, խառնուրդը խմեք օրեկան մինչև 3 անգամ։ Գազարի հյութ։ Իր հզոր հակաօքսիդ հատկություններից բացի, գազարի հյութը հայտնի է որպես հազի դեմ ուժեղ բնական միջոց։ Համեղ և վիտամիններով և հանքանյութերով հագեցած գազարը հիանալի այլընտրանք է առանց դեղատոմսի դեղերի։ Դրանք բազմակողմանի են և հեշտ է ներառվել ձեր սննդակարգում, դրանք դարձնելով հարմար բուժում։ Գազարը հազի օգտագործման լավագույն միջոցն է գազարի թարմ հյութ խմելը։ Գազարի հյութը հազը բուժելու համար օգտագործեք 3 խոշոր գազար և մի փոքր ջուր ավելացրեք հյութը նոսրացնելու համար։ Մի քանի կաթիլ մեղր կարող եք նույնպես ավելացնել։ Խմեք օրեկան 3 բաժակ հյութը կամ մինչև ախտանշանների բարելավումը։ Կոճապղպեղ։ Մեկ այլ արմատային բանջարեղեն կոճապղպեղը լայնորեն օգտագործվում է ամբողջ աշխարհում, բուժելու բազմաթիվ հիվանդություններ, ներառյալ հազը։ Կոճապղպեղն
ամենաառողջ բանջարեղեններից մեկն է, շնորհիվ հանքանյութերի և օգտակար նյութերի բարձր կոնցենտրացիայի։ Կոճապղպեղը կարելի է չորացնել և օգտագործել որպես թեյ, կամ այն կարելի է ուտել թարմ և օգտագործել աղցաններում, սոուսներում կամ ապուրներ պատրաստելիս։ Կոճապղպեղը որպես հազի բուժում օգտագործելու լավագույն միջոցը եռացնելն է։ Թեյը կարող է խառնվել մեղրի և ջրի հետ, ավելի հեշտ է այդպես օգտագործվում։